Չէ, իհարկե կատակեմ, անում չի խանգարի, թող գան, սովորենք, փորձի փոխանակում լինի, մեր շինարարության կուլտուրան կբարձանա ավելի։ Ինչ եք ուզում, երկու հատ կարծիք ասեցի ձեզ համար, ձեզ կարծիքն է, չէ պետք։ Լավ, երբ որ համաձայն եք, երկրի որ մասին կցանկանայիք տեղակայվել այս կազմակերպությունը։ Կազմակերպությունը։ Այո, այս դեպքում դեպի կազմակերպությունը։ Երկրի դե Երևանում երևելի, չեմ անում, Վահագն թաղամասով գնան։ Եթե ցանկանայիք օգտվել նման կազմակերպությունը, ապա որքան գումար կհատկացնեիք կազմակերպությանը։ Կազմակերպությանը նայած ինչ ռեմոնտ եմ անում։ Այո, երբ որ այս կազմակերպությունից օգտվեիք, որքան գումար կհատկացնեիք։ Դու նայած ինչ ռեմոնտ։ Վերա բնակարանի, եթե ուղակի Զասարյանի պիտի մաքրեն տանը, մի 5000 կտամ։ Իսկ եթե կոտեջ հասկացա, բիզնես պլան եք կազմում, հա մոտավորապես։ Բայց նմանատիպ կազմակերպություն չկա, էլ։ Երեխեք ջան, կարելի՞ է մենք գնանք, թույլ տալիս եք։ Մենք գնացինք, ազատ ենք, երեխեքը մեզ թողեցին։ Չէ, Անահիտը ինչ-որ լուրջ հարցեր ունի երեխեքի հետ։ Ստեսնձ ես։ Կարակ ձեզ նայեք, Երևան Everyday այսօրվա ամսաթվով, YouTube-ում։ Երևան Everyday։ Այո։ Ելք կա, ելք։ Մենք էլ հրաժեշտ ենք, արդեն շատ բակը։ Այսենց երեխեքը սովորում են դժվար կյանքին Երևանում։ Այժմ բացատրեցին, ես մտածում եի ռեկլամա են անում, բայց իրանք կուրսավոր են գրում։ Դե հա, պարզ է։ Հա։ Ոնց էլ բիզնես պլան են կազմում, էլի։ Գա այդ կազմակերպ կամպանիա է, ինվեստիցի, հա։ Դա այդ խոսքը մի ասա, բան չեմ հասկանում այդ խոսքից, հիմա էլ սա դրանով են զբաղվում։ Իրանք ուզում են այդ կամպանիան մեր մոտ է լինի Հայաստանում։ Անայ ջան, թույլ կտաս ավարտեմ։ Հաղորդումը ես էլ հակա։ Սակոնն է, ես բան չում։ Գործի պտի գնամ։ Լավ մնակ Հայր ջան, ստեսնձ ես։ Ստեսություն։ Աստվաստա վաղը կհանդիպենք։ Ես այդ երեխեքին ասեցի, որ մեր ժողովուրդը շինարար է, բաբշու մեր ժողովուրդը շատ բան է։ Անհետ խոսալ չկա, հրաժեշտ եմ տվել ես։ Սպասողնի ոնց է հայերին։ Ընդունակ։ Ընդունակ ժողովուրդը, այո, տաղանդավոր, բոլոր ասպարեզները։ Դու ասա է, ասա այ մարդը։ Ժամանակին կոշիկ էին կարում, հիշում ես։ Էլ Մոսկվա, էլ Արտասահման էին կարում։ Ամեն ինչ հիշում եմ։ Ամեն ինչին ընդունակ ժողովուրդ է։ Հիշում ես, հրաժեշտս հեչ արիր, լրիվ։ Դե դու կամերան միացրել ես, ես ինչ անեմ։ Ես միացրել էի մի հատ մեծ լուրը մունչ կադր վերջի համար։ Դե լավ, ես կլռեմ։ Էս ո՞վ է, էս դերասանուհին, Անահիտ։ Ոչ, ես չգիտեմ։ Ոչ, չգիտես, մի հատ ուշադիր նայ։ Դերասանուհի է։ Հա, ծանոթը։ Արի մոտենանք։ Ծանոթը անունը չեմ հիշում, բայց ինձ թվում է սա դերասանուհի է։ Դավայ մոտենանք, հարցնենք։ Ա, Նիկոլ Կիդմանը։ Դե ասա իհարկե, Նիկոլ Կիդմանն է, չէ՞։ Ահա, դա ասում եմ ծանոթը։ Ես տեսնում հեռու։ Հա, մոտիկից արդեն ճանաչեցի։ Նիկոլ Կիդմանն էր։ Գահել ժամանակվա Նիկոլ Կիդմանը։ Դե լավ, այդ անպայման պետք է ասեիր, Անահիտ։ Դե ո՞նց։ Կինը ամեն ինչ նկատում։ Եմ ինչ է, էլի բալգարկով գործ են անում, խնդրեմ։ Հա, ասենք շինարար ազգ ենք, հա։
ինչ փոշի է, նայ։ Դա դե բալկան մեր մոտ սուրբ գործիքը։ Որտեղ ուզենա կարա փոշի անի։ Գեժի թուրտունի։ Անարգել, հա։ Անարգել։ Չ։ Հրաժեշտ տալը տապալվեց։ Նայես ծառը արդեն ծաղկում է։ Այո։ Կարմիր։ Ինչ հետաքրքիր գույներ էր։ Ինչ ծառը հետաքրքիրն։ Դու գիտես, որ ինձ տենց հարցեր չի կարելի տալ, այնտեղ։ Ինչ հարցեր։ Ինչ ծառը։ Ծառերից բան չեմ հասկանում։ Անուններից։ Ահա։ Բայց սիրում եմ։ Բայց մր ինձ կար թված մրքային ծառը։ Չէ, չէ։ Այդքան բան հասկանում եմ։ Պուշկին թեքվեցինք։ Այս նախկին Բրուսովը իր հա ճիշտ էր յուրան կրանը դեղին է։ Այս շենքն էր Երևան։ Այն բանկի բիզնես կենտրոնից, հա։ Հա, այն Շահումյանից որ նկարում էի։ Երկու հատ կռունկ էր Երևան։ Վերևից որ նայում ես, այնքան մոտիկ է իրար ցույց տալի, էլի չես կարում պատկերացնես։ Հա, հասկան տարածքները։ Ես էլ Տերյանի հետ Խաչմերուկն ա։ Նայեք, այսօր Պուշկինը ազատ ա։ Տենց կաթված ահար վիճակ չի։ Եթե սա կարելի ազատ համարեմ, նրան է։ Այս կամ մի քիչ խցկվելով անցնում են մեքենաները։ Հա, այնա նշանն էլ կա։ Նկարել են, որ էվակուատորով կտանեն։ Ոչ մեկի վրա, հա, այս բանի համար է, շլագբաումի համար, հա։ Ու մտեցանք հյուսիսային փողոցի այդ Խաչմերուկին։ Լույսը փոխվեց, մենք կանգնեցինք։ Ինչ անենք, մի քիչ նայենք ժողովրդին։ Նայենք։ Գնացինք։ Այս Պուշկինը պետք է այս կողմով գնալ։ Այն անգամ սխալվեցի, այն կողմով գնացի։ Ու Աբովյանի հետ Խաչմերուկը։ Անցյալ անգամ այդ ռուսական հաղորդման մեջ ես ասեցի, կես հիշում ես Արմեն Սպալինյան, դու ասեցի իհարկե հիշում եմ, բայց դու իմ խոսքը կիսա թողեցի, պարզը որ դու հիշում ես, դու ստեղ մեծացել ես։ Դա։ Ես այդ, գիտես ինչ ուզում ասեի, հիշում ես ինչ աղմուկ էր այդ Սպալինյան։ Գիշեր անցյալ կող կտեին բուկվալն, խոսում կանգնած, կռվում էին, վիճաբանում էին, մեքենա մի անգամ հիշում ես խփեց Խաչմերուկին։ Քաղաքում երկու հատ ռեստորան էր, Երևանն ու Արմենիան, այնտեղ ուտում խմում էին, մեր Խաչմերուկում հրաժեշտ էին տալի խմածները։ Էդ էի ուզում ասել, թե չէ, տունը հիշել, էդ իմ հարցի նպատակը դա չէ։ Էս ժուրնալիստների տունն ա, վիտամին ակումբ գրած ա, կլապ։ Հա, էդ վիտամինն ա, հայտնի։ Հայտնի վիտամինը ստեղ ա։ Ջահելները սիրում են էդ։ Այսօր ինչ-որ շատ ես ջահելներին անջատում մեզանից։ Որտև ես չեմ ասել, որ ես չեմ հավանում։ Չնկարեցի, որ դու ասում ես ջահելները շատ եմ սիրում։ Եկանք Սախարովի հրապարակ։ Ճիշտ է, ջահելները սիրում են հյուսիսային մանգալ։ Հա, բոլորը անխթիր։ Այն փոքրիկին էլ հարցում ես, կասի հյուսիսայինը շատ եմ սիրում։ Դե մեր վաղտ Աբովյանն էր տենց, էլի։ Այսինքն իմ փոքր վախտատար նույնիսկ։ Գիտես ինչ, ես միշտ երազում եմ, որ բան Մաշտոցի պրոսպեկտի վրա էլ այդքան ժողովուրդ լինի, էլի։ Ինչքան Աբովյանի վրա։ Ինչքան Աբովյանի վրա։ Ախ, դու դրա համար ամուսնացար ինձ հետ, հա։ Մաշտոցի զգաս։ Միրկանցիննից էլի բուլի։ Բայց մեկը մեկը… Մարաշյոտու, հա։ Հա, բայց մենք շատ քիչ ապրեցինք։ Մի անգամից այդ տունը… Դե ես քեզ խապեցի, բերեցի Աբովյան ու տարա Մաշի մի անգամից։ Ես խոսքով լավ իրար խապել ենք։ Հա, մի ասեմ։ Բայց ինչի իրար։
Չհասկացա, ես քեզ ինչու եմ խաբել։ Ոնց, մաշտոցից եկար Աբովյան, տենց խաբեցիր, ես էլ քեզ խաբեցի տարի մասիվ։ Դու էլ խաբնվեցիր։ Մասիվ, հիշում ես, մենք երկու տարի չենք կարող աշտվենք այդ Տկանի խանութը։ Ռայոնում։ Հիշում ես։ Տկանին, տատիկի տունը։ Կտոր էր, պետք մենակ ստեղ չէ կարա երկար, թե ուրիշ տեղ չէ։ Չէ, Զեյթունում էլ են Ազիզյանի։ Լավ խանութ է։ Մի անգամ էլ ինչ-որ ինձ քաշ տվեցիր, երրորդ մաս հիշում եմ, թե կայարան, ինչ-որ կտորի համար։ Այ, երրորդ մասում էլ կար կտորի մեծ խանութ, Սպանդերան հրապարակի վրա։ Ասել մոտենում ենք Սայատնովային։ Սայատնովան ենք անցնում։ Այս բանկը դառավ վերջը, Անգինայինը, գաստրոնոմ էր մի ողջ։ Հետո տեխնիկայի խանութ, մեկ էստեղ հեռուստացույցի չէ՞ մեր կուղնայա։ Ճիշտ է, տեխնիկայի խանութ դառավ հետո։ Խոհանոցի։ Հետո դառավ բանկ։ ԿԳԲ-ն է, աչից։ Չկա բոլկում։ Հենց որ հակաբաներ չխոսաս անայդ։ Մոտեցանք Խանջյանին, Խանջյան փողոց, Խանջյանի այդ խաչմերուկը, Նալբանդյանի արձանն է, գնացինք, այս Զովետի շենքը որ կա, աչից, դու գիտես, որ հիմա համասարանին է։ Մի ժամանակ Նարխուզինը չէր։ Մի ժամանակ երբ, ես անընդհատ Զովետ գիտեի, որպես մեկ էլ պարզվեց։ Չէ, չէ, ես վերջի 10 տարին զոբան էր, Նարխուզն էր, հետո մի հատ էլ իրանք Հայատում սարկեցին դորպոս, երևի սա տվեցին Համասարան։ Հիմա Զովետը ուրիշ տեղ է լրիվ։ Որտեղ։ Մի րոպե, որտեղ։ Տերյանի ու Կորյունի անկյունում են, մի վաղ իրանց բաներն էին այդտեղ, ապշիժիցյաները Զովետի։ Այդ Մեդուչիլիշայի դիմացը։ Այս հա, ստեղ։ Հա, հիշեցի, լավ շենքեր էր, լավ շենքեր շատ։ Այսինքն ներսն էլ այգիով, չէ՞, ներսը ասենք Հայաստան։ Այս անից լավը չի երկը։ Այս էլ Չարենց փողոցը։ Ուստ որ գետնյա պատմություններով գնանք մեր կողմերը։ Մոպ էինք ասում, մի ողջ հիշում ես, թե կինո էինք գալի։ Սա մոպն էր, նաև ԿԳԲ-ն էր, անընդհատ այդ երկու տարի էին գալիս կինոները, բայց ԿԳԲ-ի ֆիլմերը ավելի լավն էին, չէ՞, իրանք։ Դե ԿԳԲ-ն շուտվանից էր, մոպը ուշ է եղել, որ ասում էր ներկել են, սենց էր, հա, երևի էս անատոմիկի նման, բժշկականը։ Հա, բայց սա տես բերժը մն այդ կալոնաները, այդքան չճացող չի, իսկ նա մոխրագույն ու այդ օրանժն ենց էր ճճում ուժեղ։ Այդ դուք հարցնում եք անա այդ Հերացի փողոցը, այս այ Հերացի փողոցը։ Զախարին է գալի։ Որտե՞ղ չա գալի։ Չգիտեմ։ Կարծեմ գիտարիստ է։ Գիտարիստ։ Դե երգիչ։ Դե երգում է դա ձեռքը։ Լավ, արի այդ թեմայով չխոսենք, տարբեր ճաշակներ կան։ Բայց ես ինչ ասեմ։ Մենք չենք ընդունում այդ երաժշտությունը, բայց այդ չի նշանակում, որ բոլորը չեն ընդունում։ Դե ինչ որ հաճախ ես էդ ասում, այս թեմայով չխոսանք, այդ թեմայով չխոսանք։ Խոսքի ազատությունը, այն է, դու ինչ ուզում խոսում ա։ Դե երևի նայեք, առանձնատները շատացել են։ Մի վաղտ էս մի հատն էլ մեջտեղին է հիմա։ Ու շատ երկար ժամանակ չէր միջև վերջ հայտնվեց բանանում, չէ, կառուցվում։ Այս ինչ որ ասի, նվերել է, չէ, ինչ